Bari Java vuracağım. Ben kaçtır Crown Gangster Vegas. Ya bir aşkı bansiyem sıkıldı bir çimdik ne yapıyor Crank. Mrs. Colony Instagram Spoiler verselim. Kapatın kaç sundukları. Daha barışa etmek. Molis tapor. Aysap konuşalım. Pistolet. Smoton. Այս ավտոն շայցինք մնաց ավտոն ու տապորը շայցինք մնացի շոյրը շոյրը շայցինք Şal var geçme. İşlerle geçelim. Şamalıya geçelim. Şuradan geçelim. Evet, bir farkın şahitim. Ne şal var? Ne yaptı? Şişanlı. Vadra çıkıyor. Mentimden. Mister hiç likhini. Ne yapacağım olacağım? Ama çok teslim çöm kalmış ya. Hemen kubatın kuyuş sündükler. Ասեն քեսա Այո, շատի Այսինքն քշալ եմ ստերից բացի սրանից ես այսինքն ավտոն շահել եմ Մայց կփորձենք շահել շահեցինք
Ne bileyim oğlum kank. Ne güzel olurken. Burası çöl. Tamam ya Bernard. Biz hiç bundan versenek. Vur. Sinkte. Самолетный мечеть. Ай, все. Тема гнанг верснег. Я в митах гнанг. Açtan ve yasından bir cevap vuracağım. Buna konuşan tehlike tank. Gnang. Açtı. Ver. Ես հասա։ Հիմա կմտնենք այստեղ եւ 5 անցնենք լճի, նայեք։ Դուսապ։ Հիմա սկսնեմ։ Մսամ։ Փոքր սանը։ Ինչո՞ւ։ Ну, что Ölüm şöyle kalkan. Araş. Şunu söyle lan. Yoppa. Ölüm hem şöyle kalkan ama oluş ben versin. Yoppa. Şimdi kıvırçmak.
Nasıl? Այս տանգը կվերցնենք, հայց մի ապա մի հատ շորից փոխեմ նոր, այն կլոունի շորը հագնեմ, նոր կլոունի զենք կվերցնենք. Ժողովրդյան, ինչպես նկատեցիք, ես ձեր շորի մուքը հակա մի քիչ, բայց ոնց է ինձ վատա, փոխենք այն իրա ձևը, վերջ, հիմա, մենք տանգում են վերցնենք, ստանգում էր վերցնենք, միլոպ է ուրա, հիսա, տանգով պախնենք, հիսա տանգով չէ կգնքով, այմ այմ հատ չեմ իսիշ դեժվար աստերս դերս կալը, վերջ, համարյա դերս եկանք, տեկստի, տանգս կմպսվին։ Նով մի հատ պախնենք ստեղից։ Սամալետն է ուշտ ուղ են տրակում։ Like let's show you which I must knock order on the garden let's show you. Հատ զենք սպոխեմ ժողովուրդը, սա մայքին զենք տնը, ջոպ է, չէ ստեղ չէ, այս ստեղ չէ, այսինք, մայք, խվում եսը սամալոտ են գնի գետիք, why didn't pass? Ay, Georgia, mom hit him too. I'm sure my team are too mad. Ha. Skid is often cheating on the cell, but I'm not. I'm skipping. Երեկ որ մեջի մարդում էր ապ դրա համար կարողացանք նստել։
Pech. Nac... Nacrałem się z porcynek. Coś porcynek? Aha, porcynek. No jak co, chciałam pyta pokoju. A no my są w tym pokoju, ty nam już kompuchkę tam. Hätte noch so ein Jutthäuser hingehauen, oder ich kann es schon sehen. Heute ist ein Lauf da, tschüss, schön Sache. Hi Mama, Jimmy's Vorwart. Hey. Das Wasser geht aber gar nicht. Ja, noch könnte kurz kommen. Mal machen. Aber ich bin schon da. Ein Platz. Ja, es muss nicht gar nicht mehr steht. Und ich hat mit Nank. Skalony z rękawy snack. Jest coś nowa. A? I dobra. A broń żyletna jest ręki czarnek. Bombe da. Hier ist mein Kopf gar am Ordnen. Birch. Ich denke, es ist ein Kindchakrappen. Like. Arçak onu gömpüsünü kim yaptı? Vay zombi de arçak. Ona bilmeyi sonuç bakayım. Ha la va hala mihat hangi edebilsiz? Ah debil. Zombi de arçak? Ha. Sportspokele. Hm.
Մեկ բոլոր զոմբի դարձան։ Եա։ Վերջ։ Մեր ամսը։ Որ այսը թուրավ։ Որո։ Սինչ ուժեղեր ես մարդը։ Լավ ես։ Վերջ։ Ալա այսը ընկան հետևից ես։ Ես ինչ եմ։ Սպասեք կնը։ Այստեղ տուն առա։ Ես ամի ատել։ Այլ չկա, հեսա։ Ինչքան տուն կա։ Ուր չկա, հայսա։ Ոնց անենք, որ ես ունիցաներս պախնենք։ Այդ չես մոտուն ավելի առագոտ։ Այմ ամա գոնիսին չելակ։ Ավելի լավ ես մոտուն էր ես է կվեկալ։ Նայք սանք շատ առագելի թում։ Ով սյը կպախնիք։ Սանք շատ առագելի թում։ Այկ։ Վերջ, հա, հազիկ պրծանք։ Ժողովորջան, այստեղ սամալյոտներ կան, տեսեք հես են, սեր սամալյոտն են սպացում եմ, սպետ չի, իմա ավելի լավնա, իմա կրակում է լա։ Ստեղ էլ տուրում եմ։ Անք կան չի գիտեմ ինչ ման բան վերցնենք։ Ահա։
լումնաթը փոխենք, երևի փոխենք։ Մենք այդ շուրը հոգնենք։ Դրանք լավն են։ Շուր չէ, ոնց որ այսիկեր։ Շտեղից որներ։ Այսեր։ Բայց ինձ ոնց որ ավելի սիրում է, թե չէ։ Չէ, լավ, սպասեք, իրա գլխարկը վերցնենք։ Այ հեսա։ Մտնեմ զենքն էլ փոխեմ։ Այսենք իրան սազում էլ այսենց իրոպ այս իշնամակ էր Հան մետ էլ բոնգս փոխեն Կան լավը չի Այս բոնգերի ծարում էլ Այստեղ բոլորը վերջել է Այստեղ էլ փորձենք շահենք Մաստան է կնան եվ ստկում գլխարկը Այսին չոր սանրված կա Ելի զենք Նա ստեղեց հել մենք իտքան լաբանը չկար մենք Բոնվ էլ տնակի սիվեր Արա Հայ մոտոս կնքաց Հայ մոտոս կնքաց Սամալի այսում սամալի Հայլի սամալի վերսինք Թե չէ մոտոս կան վերսնան Կամ ա Տանգ Միրոպե Տանգերն եմ են չուտ կնքում Սա վերսնան թե սա Հերևի սա Թե սա Կամ Հա, այս մացանք ոտեղ ուսի տրակում էլ է Հայս մետր ենք է Հա, հեսա Հայչ է վեշ է, վացն է, ոնց էր Վեշ Հա Մտնենք բոյնի ժլետ, որկել ես գլուչից արնենք Այսա բոյնի ժլետ են ստասիրի կատա Սկլուչնում են երեկ երթապար են տանք, ահասարդի տաս Վերջ կնացին Հավոր կան սանով ես շատ հեշտ ագնցնել է այն մինից հայի բանգերի այդ սեն բանգեր սամալիատնալին դնանք շատ թուլ են ու ծուր են կրակով հոմբը դենց անին ձենք նման բան են կրակում ուղակի շատ ծուր են կրակում իշնայք են են պաս Ահ
Ah, ist der Richtling. Fest. Aha. Und da ist das. Das kann ich schon da rein. Das ist gerade ein kleiner Computer. Ah, und gleich genannt. Den Kiew gekämpft hat, und gekämpft hat. Church gekämpft hat. Ah, ich denke, hier ist schon mal das Video nicht mehr gegangen. Die Angst der Vegas schaut auf Hause, ja, wo Jack vorgeht, dann wohl los, Hack. Es nooit meer. Als nu we het net gaan over. In Gastangen heet het te zijn, zal men het naar gaan niet te zien stap. Nu heb je hoor, dan moet ik me gaan naar het zo'n debat zijn. Ik heb het in een guys video. Ayo şahitsin. Evet. Aşkanlar ve aşkanlar. Aşkanlar ve aşkanlar videom. Kandipen şahı hocam. Hep hava kek dağısı like. Ve durskanlar videom.